Ողջույն սիրելիներս, հուսով եմ լավ եք։ Սյուզ երեկ չկարողացա միանամ ձեզ, բայց այսօր ես կպատմեմ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու մասին։ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին Գյումրու ամենահայտնի և խորհրդանշական եկեղեցիներից մեկն է։ Այն գտնվում է քաղաքի կենտրոնում, Վարդանանց հրապարակի հարավային հատվածում։ Եկեղեցու շինարարությունը սկսվել է 1858 թվականին և ավարտվել 1872 թվականից 1873 թվականներին։ Ճարտարապետը եղել է Թադևոս Անտիկյանը։ Եկեղեցին կառուցվել է միջնադարյան Անիի մայր տաճարի ճարտարապետական ոճով։ Դրա համար էլ այն ունի շատ առանձնահատուկ ու վեհ տեսք։ Բայց Ամենափրկիչի պատմությունը միայն գեղեցկության մասին չէ։ 1988 թվականին երկրաշարժը ծանր հարված հասցրեց եկեղեցուն։ Այն վնասեց, գմբեթը փլուզվեց, սակայն գյումրեցիները չհրաժարվեցին իրենց խորհրդանիշից։ Տարիների ընթացքում այն վերականգնվեց՝ հնարավորինս պահպանելով հին քարերն ու հոգին։ Սուրբ Ամենափրկիչը դարձել է Գյումրու ուժի, հավատքի ու չհանձնվելու խորհրդանիշը։ Եթե երբևէ լինեք Գյումրիում, կանգ առեք այստեղ մի քանի րոպե, գուցե հենց լռության մեջ լսեք քաղաքի պատմությունը։ Դե ինչ, այսօր այսքանը։ Տեսնենք, թե հաջորդը որ եկեղեցում կհանդիպենք։